Մենք կունենանք անկախ դատական համակարգ։ Բաղրամյան 26-ից կամ կառավարության շենքից, իշխանական որևէ կաբինետից որևէ հրահանգ չի լինելու, եւ հրահանգ տվողները եւ հրահանգ ընդունողները իհարկե պատասխանատու են օրենքի առաջ եւ կպատժվեն։ Չէ՞ որ Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարող է չանի։ Ինձ պետք չի մարիոնետային դատարան, ժողովուրդ ջան, որովհետև ինչու պետք չի, որովհետև ես հավատում եմ այն իդեալներին, որոնց հիման վրա մենք Հայաստանում արել ենք փոփոխություններ։ Եթե ինձ պետք լիներ մարիոնետային դատական համակարգ, այդ դատական համակարգը պատրաստի դրած էր։ Բայց ես ասել եմ, որ մենք մեր խնդիրը չի գերանդին առնել եւ հնձել բոլորին եւ ամեն ինչ ամենտեղ, եւ ընդհանրապես որևէ մեկին հնձելը մեր խնդրի մեջ չի մտնում։ Դատական համակարգը պետք է ներկայացնի ժողովրդին։ Մեզ պետք է այնպիսի դատական համակարգ, որի կայացրած որոշումները ոչ վարչապետը, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը, ոչ քաղաքացիները չքննարկեն, ասեն դատանը որոշել է։ Բայց մեզ պետք է այնպիսի դատական համակարգ, որ դատական համակարգի որևէ որոշում հանրության մեջ ցնցումներ չառաջացնի։ Չէ՞ որ Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարող է չանի։